վաղվանից սկսենք արդեն զբաղվել արտահերթ խորհրդարանական ընտրությունների հարցով, ինչպես պայմանավորվել ենք, ասել եմ, պետք է խորհրդարանական ուժերի հետ այս թեմայով քննարկումներ ունենանք, ես հույս ունեմ, որ մենք կգանք համաձայնության, ըստ եւ այս քննարկումների հիմքում, անկեղծ ասած, ես որևէ մեթոդի նախապայման չեմ դնի, պայմանն այն է, որ սա կապված է նրա հետ, որ ըստ էության Երևանի ավագանու ընտրություններում քաղաքական հարցը շատ կոնկրետ էր դրված էր արտահերթ խորհրդարանական ընտրություններին կողմ կամ դեմ լինելու բանը, հարցը, և ըստ էության իմ քայլը դաշինքը 81% ձայն է հավաքել, ես աննախադեպ բարձր ցուցանիշ է, եթե սա նշանակում է, որ Հայաստանի հանրությունը հստակ ձևակերպում է պահանջ արտահերթ խորհրդարանական ընտրությունների, իհարկե եթե կլինեն փաստարկներ, որ այդ պահանջը այդքան էլ ամբողջական չի, ես կարծում եմ, որ մենք նույնպես կունենանք, կգտնենք փաստարկներ ցույց տալու համար, որ այդ պահանջը շատ ավելի մեծ է, քան որոշ գործընկերներ պատկերացնում են, բայց ընդհանուր առմամբ մեր խնդիրն է, այսպես ասած, սիրո և համերաշխության մթնոլորտում հասնել այս խնդրի լուծմանը, անխուսափելի արտահերթ ընտրություններ պետք է տեղի ունենան Հայաստանում, և արտահերթ ընտրությունները պետք է տեղի ունենան հնարավորինս արագ, որովհետև ինչու հնարավորինս արագ, ես ասեմ, որովհետև ըստ էության և ողջ միջազգային հանրությունը և պոտենցիալ ներդրողները և գործարար միջավայրը բոլորի համար այդ հանգրվանը կարևոր է, որպես համոզվելու համար, որ գոնե միջնաժամկետ ծրագրերը իրենք կարող են վստահանել, իհարկե Երևանի ավագանու ընտրությունները ցույց տվեցին, որ հեղափոխությունը Հայաստանում անշրջելի է, և այստեղ որևէ կասկած չկա, դա պարզ էր նաև նախկինում, ես դեռ օգոստոսի 17-ի հանրահավաքում էի այդ համոզմունքը արտահայտում, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ, որ հիմա մանավանդ այս ընտրական շրջանում, երբ որ արդեն կրքերը որոշակիորեն հանդարտված են, մենք պետք է այսպեսի հանդարտ մթնոլորտում խորհրդանական ուժերի, խորհրդանի ղեկավարության հետ, ընդհանրապես քաղաքական ուժերի հետ այս հարցը քննարկենք և գանք լուծումներ, ելի եմ ասում, եթե հարց կհնչի կամ կասկածներ կհնչեն հանրության ժողովրդի տեսակետի վերաբերյալ, կարծում եմ, որ մենք նաև կմտածենք այդ մասին, թե ինչպես ավելի լայն մասշտաբներով ճշտենք ժողովրդի կարծիքը և տեսակետը, բայց հույս ունեմ, որ բանը դրան չի հասնի, և արդեն եղած փաստարկները և փաստերը բավարար են արձանագրելու համար, որ Հայաստանում հնարավորինս ամենակարճ ժամկետում, իհարկե ոչ ափալ-թափալ, բայց հնարավորինս ամենակարճ ժամկետում պետք է տեղի ունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որպեսզի արդեն այս եթեղափոխական շրջանը հաղթահարված համարենք, և արդեն կոնկրետ երկրի զարգացման հարցերը լինեն օրակարգի միակ հարցը առանց ներքաղաքական հարցականների։ Սիրում եմ բոլորիդ, կարոտել էի շատ Հայաստանը, որ անկեղծ ասեմ, հպարտանում եմ բոլորովդ, այսքանը, համբուրում եմ բոլորիդ, լավ եղեք։ Այսօրվա հանդիպման արդյունքներով ինձ թույլ կտամ մի այսպիսի ձևակերպում անել և այսպիսի գնահատական տալ, որ ըստ էության հայ-ռուսական հարաբերությունների, այսպես ասած, անցումային, հետհեղափոխական անցումային շրջանը կարող ենք ավարտված համարել, ես կարող եմ ասել, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ մենք ունենք լիարժեք փոխմբռնում,
սա չի նշանակում, որ մենք բոլոր հարցերի վերաբերյալ եւ ամեն ինչի վերաբերյալ համաձայն ենք եւ հարցեր, խնդիրներ, քննարկումներ, տեսակետների տարբերություններ չկան, ոչ ամենին։ Սա նշանակում է, որ ինչպես ես նախորդ Մոսկվայում տեղի ունեցած հանդիպման այդ դրմբաց մասում ասացի, որ ես կարծում եմ մեր հարաբերություններում անլուծելի պրոբլեմներ չկան եւ ձևավորված է հրաշալի աշխատանքային մթնոլորտ մեր հարաբերություններում, որ կարող ենք ցանկացած հարց քննարկել հանգիստ փոխադարձ հարգանքի մթնոլորտում, այո, միմյանց ինքնիշխանությունը հարգելու մթնոլորտում, միմյանց ներքին գործերին չխառնվելու մթնոլորտում եւ գալ աշխատանքային պայմաններում որոշակի համաձայնությունների են հարցերը, որ այս պահին համաձայնության չենք կարողանա լիարժեք հասնել, հաջորդ պահին, այսինքն այդ քննարկումները այդ նույն մթնոլորտում կշարունակվեն։ Եթե ես ուզում եմ ասել, որ նկատել եմ, որ երբ որ Ռուսաստանի Դաշնության նախագահի կամ որևէ հատկապես Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ հանդիպումներին, նախաբաններում, երբ որ խոսք է գնում, ես խոսում եմ ինքնիշխանության մասին եւ այլն, մեր պետության անկախության մասին, դա առանձնահատուկ արձագանքի արժանանում, տարբեր մեկնաբանություններ են հնչում այս կապակցությամբ, դա դիտարկվում է որպես ինչ որ արտառոց մի բան, որ Հայաստանի ղեկավարը Ռուսաստանի ղեկավարի հետ հանդիպման ժամանակ շեշտում է, որ մեր հարաբերությունները փոխադարձ հարգանքի, ինքնիշխանության հարգանքի սկզբունքների վրա պետք է հիմնվեն։ Ես ուզում եմ ասել, որ իսկապես այդտեղ ոչ մի արտառոց բան չկա, եւ ուզում եմ ընդգծել, որ հենց մեր հարաբերություն առաջին հանդիպումից հենց այս հիմքի վրա է կառուցվել մեր հարաբերությունները եւ ընդ որում անկեղծ ասեմ, այդ թեման առաջինը բացել է Ռուսաստանի Դաշնության նախագահը, եւ Սոչիում, երբ մենք դա երևի մայիսի 13-ն էր կամ 14-ն էր, Սոչիում Եվրասիական տնտեսական միության երկրների գագաթաժողովներ, այդ հանդիպումից հետո, երբ որ ճաշի սեղանի շուրջ էինք, չգիտեմ ինչ խոսակցություն գնաց, եւ Վլադիմիր Պուտինը ասաց, որ ես գիտեմ, որ ընդհանրապես այդպիսի տեսակետներ կան, որ Ռուսաստանը կամ Եվրասիական տնտեսական միության երկրները կամ Ռուսաստանը որպես Եվրասիական տնտեսական միության երկիր, այսպես ասած, բավարար հարգանքով չի վերաբերվում իր գործընկեր երկրների ինքնիշխանությանը, անկախությանը, նա ինձ ասաց, որ հավաստիացնում է, որ ինքը լիարժեք հարգանքով է վերաբերվում եւ ընդգծում է ընդհակառակը մեր երկրների հարաբերություններում ինքնիշխանության հարգման սկզբունքի կարևորությունը, եւ այն ժամանակ ինքը ասում էր, որ մենք կաշխատենք եւ ժամանակի ընթացքում դուք ինքներդ կհամոզվեք, որ այդ սկզբունքը կոնկրետ ես եւ Ռուսաստանի Դաշնությունը խորապես ոչ միայն հարգում է խոսքով, այլև գործնականում, եւ ըստ էության կարող եմ արձանագրել, որ ժամանակը ցույց է տվել այդ դրույթի իրավացիությունը, այնպես որ ես ամեն անգամ, երբ որ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ հանդիպման ժամանակ այս թեմայով խոսում եմ, ես դա նկատի եմ ունենում, նաեւ ընդգծում եմ որպես նաեւ ինչ որ առումով կարևոր ձեռք բերում եւ հիմք մեր հարաբերությունների համար, որը ապահովելու է մեր հարաբերությունների բնականոն զարգացումը։ Ուրեմն, երբ որ ես առաջին անգամ հայտնվեցի ԵԱՏՄ երկրների ղեկավարների միջավայրում, որտեղ դուք գիտեք, այնտեղ նիստը երկու մաս ունի, մի մասը դռնփակ է, մի մասը դռնբաց է, ուրեմն մենք սովորաբար ընդունված է այդ դռնբաց մասից պատկերացումներ կազմել, թե ինչ է այնտեղ տեղի ունենում, եւ ես պատկերացրեք, ասենք այդ հեղափոխությունից հետո նոր առաջին անգամ վարչապետի կարգավիճակում հայտնվել եմ Եվրասիական տնտեսական միության երկրների դռնփակ
նիստում եւ անկեղծ ասած ինձ համար ըստ էության մի շոկային տեսարան բացվեց։ Ինչու՞ էր այդ շոկը։ Որ ես տեսա այդ սեղանի շուրջ ինչ բանավեճ է, բանավեճը տեղ է ունենում եւ ինչպիսի կրկոտ բանավեճ, որը ինձ ուղակի ցնցեց, որովհետեւ ասում եմ, դրմբաց մասում տեսարան այդպիսին է, բոլորը ելույթ են ունենում, բոլորը համաձայն են, ամեն ինչ կարգին է եւ այլն։ Եվ տպավորությունը, արտաքին տպավորությունը այնպիսին է, թե ամեն ինչ ընտեղա, բայց իրականում է դրմփակ մասերում աներևակայելի բուրըն քննարկումներ են տեղ ունենում, աներևակայելի բուրըն։ Ես եւ նույնիսկ դժվար է հավատալ, որ այդ կարգի բուրըն քննարկումներ են տեղի ունենում, բանավեճեր եւ այլն։ Այս առումով կարող եմ խոստովանել, որ եւ ԱՊՀ-ի եւ ԵԱՏՄ-ի այդ ֆորմատները իրենք բավական հետաքրքիր են այն առումով, որ դրանք տեղեր են, որտեղ իրոք կարելի է հարցեր առաջ քաշել, հարցեր բարձրացնել եւ հարցեր քննարկել, եւ բանավեճերի մեծ տեղ կա եւ փաստարկներով փորձել այդ հարցերը լուծել։ Ես այսօր նույնիսկ որ քննարկում ենք, ես առաջարկում եմ եւ մտածում եմ, որ ես ճիշտն ասած մեր որոշ գործընկերների հետ կիսեցի այդ կարծիքը, ես ասացի, որ գիտեք, ես որպես մարդ, որը նաև դրսից է հետևել, հիմա ներսից է հետևում, կարող եմ ասել, որ իմաստ ունի, որ այդ դրմփակ նիստերից ինչ որ այնուամենայնիվ որոշակի բովանդակային լուսաբանում լինի, որպեսզի տպավորություն չստեղծվի, թե այնուամենայնիվ այս կառույցներում պայմանական ասած պոլիտբյուրոյի տիպի քննարկումներ են տեղի ունենում, որտեղ ըստ էության քննարկում տեղի չի ունենում։ Ինչիա դա լավ, դա լավա, որ իսկապես շատ հնարավորություն կա, որպեսզի նաև մենք մեր երկրի ազգային եւ պետական շահերը լիարժեք այնտեղ հետապնդենք, պաշտպանենք եւ դա չի դիտվի որպես ինչ որ արտասովոր բան։ Ես ամեն դեպս առաջարկել եմ, որ իմաստ ունի, որ հանրությունը որոշակի պատկերացումներ ունենա նաև թե ներսում ինչ է կատարվում, ինչ քննարկումներ են լինում, չնայած ես նաև հիմա հասկանում, որ շատ քննարկումներ ուղղակի այնքան կրկոտ եւ բուրըն են, եւ որ չարժի, որ երկրների նույն կառույցի մեջ գտնվող երկրների ղեկավարների այդպիսի բուրըն քննարկումները այդպես ուղղակի հրապարակվեն, կամ գուցե այն, որ ենթադրենք դա հրապարակային կլինի, շատերին կկաշկանդի։ Բայց սա մի խնդիր է, ես ուղղակի ցանկացա, որ մեր հանրությունը նաև այս նրբության մասին տեղյակ լինի եւ վստահ լինի, որ մենք մեր երկրի ազգային եւ պետական շահերը պաշտպանելու բոլոր հնարավորությունները ունենք այդ կառույցներում, եւ մենք այդ հնարավորությունները լիարժեք օգտագործում ենք, օգտագործել ենք եւ կօգտագործենք։ Գիտեմ, որ հետաքրքրություն կա որոշակի Ադրբեջանի նախագահ Համալիևի հետ ունեցած իմ շփումների վերաբերյալ, ըստ էության այդ շփումը նույնպես ոչ ֆորմալ էր, եւ դա մեր այդպիսի հաղագին, այդպիսի առաջին քննարկումներ, այդպիսի առաջին շփումներ, հիշում եք, որ հունիսի 14-ին ֆուտբոլի աշխարհի առաջնության բացման օրը Ռուսաստանի Դաշնության նախագահը ծանոթացրել էր մեզ, այսինքն մենք ծանոթ էինք, բայց ըստ էության դրանից հետո ոչ մի շփում, խոսակցություն, եւ նույնիսկ այդ ծանոթացման ժամանակ ոչ մի շփում, խոսակցություն չի եղել, պարզապես ծանոթացել էինք։ Այս անգամ որոշակի առարկայական խոսակցություն ստացվեց, եւ այդ առարկայական խոսակցության արդյունքում մենք մի քանի կարեւոր կետեր արձանագրեցինք։ Այդ կետերից առաջինը վերաբերվում էր նրան, որ մենք պայմանավորվեցինք, որ մեր պաշտպանության նախարարներին հանձնարարություն տանք, որպեսզի նրանք կոնկրետ քայլեր ձեռնարկեն սահմանագծում
եւ ընդհանրապես լարումը իջեցնելու վերաբերյալ։ Այսինքն խոսքը վերաբերվում է սահմանային միջադեպերը կանխելուն ուղղված քայլերին եւ ըստ էության կարծում եմ սա կարևոր պայմանավորվածություն է։ Ես այս պայմանավորվածության եւ հնարավոր պայմանավորվածության մասին նաեւ ամիջապես տեղակ եմ պահել Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանին եւ այս պայմանավորվածությունը ըստ էության նրա համար նույնպես ընդունելի է եղել եւ ըստ էության մենք կարող ենք ասել, որ կա պայմանավորվածություն, որ հայ-ադրբեջանական սահմանի եւ շփման գծի Ղարաբաղ Ադրբեջան շփման գծի ողջ երկայնքով միջոցներ ձեռնարկվեն հրադադարի ռեժիմի խախտման դեպքերը կանխարգելելու վերաբերյալ։ Եվ հիմա ըստ էության 3-3 ըստ էության 3-3-ից այս հանձնարարականը եւ այս տեղեկատվությունը Տաշկենտից ես համապատասխան հրաման եմ տվել մեր զինված ուժերին եւ ուրախ եմ արձանագրել, որ նախորդ գիշերը ըստ էության եղել է վերջին 4 ամիս, համենայն դեպս ին վարչապետ ընտրվելուց հետո ամենահանգիստ, ամենախաղաղ գիշերը, եւ ես հույս ունեմ, որ այն տրամաբանությունը, որ վերջին շրջանում գործում էր եւ ցավոք մենք զոհեր էինք ունենում եւ կորուստներ էին տեղի ունենում թե հայկական, թե ադրբեջանական կողմից, այս մարդավորսին ըստ էության պետք է դադար տրվի եւ այդ մասին մենք Ադրբեջանի նախագահի հետ ձեռք ենք բերել պայմանավորվածություն։ Հաջորդ կետով մենք արձանագրել ենք մեր բանակցային պրոցեսի նկատմամբ եւ բանակցային մեթոդի նկատմամբ մեր հավատարմությունը, այսինքն ըստ էության արձանագրվել է, որ բանակցություններով պետք է կարգավորվի Ղարաբաղի հարցը, եւ երրորդ շատ կարեւոր կետը հետեւյալն է, որ մենք պայմանավորվել ենք օպերատիվ կապի որոշակի կոմունիկացիա ստեղծել առայժմ ստա այսպիսի համաձայնություն է, թե ինչպիսին կլինի կոնկրետ այդ կոմունիկացիոն կապը, զուտ տեխնիկական առումով մենք կոնկրետ պայմանավորվածություն այդպիսի ձեռք չենք բերել, պարզապես համաձայնվել ենք, որ կհանձնարարենք մեր համապատասխան գերատեսչություններին, որ նրանք օպերատիվ կապի այդպիսի համակարգ կարողանան մշակել, որպեսզի հնարավոր լինի կողմերի միջև օպերատիվ կապ հաստատել, որովհետև ամեն անգամ այդ բանավեճի վերջո տեղի է ունենում, ով սկսեց, ով խախտեց զինադադարի ռեժիմը, ով առաջինը կրակեց, ով երկրորդը կրակեց, եւ այդ խոսակցությունը այդպես անընդհատ շարունակվում է, եւ մենք հիմա խնդիր ունենք փորձել օպերատիվ կապի որոշակի միջոց ունենալ, որպեսզի եթե իսկապես երկուստեք մենք ուզում ենք, որ հրադադարի ռեժիմը լիարժեք պահպանվի, որովհետև գիսահրադադարի ռեժիմը այդքան էլ հասկանալի չէ, մենք պետք է անպայման այդպիսի օպերատիվ կապի կոմունիկացիա ունենանք։ Ընդհանուր առմամբ սա է Ադրբեջանի նախագահի հետ մեր պայմանավորվածությունը։ Իհարկե մենք մեր շփումը տևել է 3-3-ը եւ այսօր որոշակի քննարկումներ ենք ունեցել, որպեսզի այս կետերը համաձայնեցնենք եւ ճշգրտենք, որ մենք ճիշտ ենք հասկանում իրար, եւ ըստ էության արձանագրվել է, ընդհանուր քննարկումներ ենք ունեցել, բայց ես ուզում եմ ասել, որ բովանդակային որևէ քննարկում չի եղել, այսինքն ըստ էության այս փուլում քննարկումը եղել է հետեւյալ, ինչպես անել, որ շփման գծի երկայնքով եւ հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով լարվածությունը նվազի, որպեսզի մենք կարողանանք կանխել հրադադարի ռեժիմի խախտման դեպքերը։
որովհետև եթե մենք խոսում ենք ընդհանրապես հարցի կարգավորման մասին, հասկանալի է չէ, որ կարգավորման համար հարկավոր է կարգավորման մթնոլորտ։ Իսկ եթե որ ամենօրյա ռեժիմով փոխադարձ կրակոցներ են հնչում, փոխհրաձակություն է տեղի ունենում, այդքան էլ բան չի, տրամաբանական չի կարգավորման մասին խոսելը, պետք է մենք իսկապես գնանք քայլերի, որտեղ հնարավոր լինի արդեն նորմալ մթնոլորտում խոսել կարգավորման սկզբունքների, բովանդակության, նրբությունների մասին, եւ անկեղծ ասած ես ուրախ եմ, որ այս պայմանավորվածությունները ձեռք բերվեցին, եւ ես հույս ունեմ, որ կպահպանվեն այդ պայմանավորվածությունները։ Ամենայն դեպս ես կարծում եմ, մենք բոլորս էլ գիտակցում ենք, որ այս պայմանավորվածությունների պահպանում չափազանց կարևոր է, մենք մեր կողմից ամեն ինչ կանենք, որպեսզի այս պայմանավորվածությունները արդյունավետ լինեն։ ԵՀԿ Միսկի խմբի միջնորդները Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հետ Նյու Յորքում կայացած հանդիպումից հետո կոչ են անում կողմերին զերծ մնալ իրավիճակի սրացման տանող քայլերից եւ հատուկ ընդգծում։ Խնդրի կարգավորումը զիջումներ է պահանջում բոլոր կողմերից։ Անփոփելով անցած 2 օրերի ընթացքում արտգործնախարարներ Զորաբ Մնացականյանի եւ Էլմար Մամիդարովի հետ ՄԱԿ-ի գլխավոր վիայժողի շրջանակներում կայացած առանձին եւ համատեղ հանդիպումները միջնորդները հայտարարություն են տարածել, որտեղ խորը մտահոգություն են հայտնում մահվան շարունակվող դեպքերի կապակցությամբ և կոչ անում կողմերին խուսափել ռազմատենչ չհրետորաբանությունից։ Հայտարարությունից 1 օր առաջ Ղարաբաղի բանակը հաղորդել էր ադրբեջանական կողմի կրակից զոհված 19-ամյա ծառայողի մասին և պնդել, թե Բաքուն ամբողջովին ետ չի քաշել օրերս անցկացված զորավարժությունների ընթացքում սահմանին մոտեցրած զինուժն ու տեխնիկան։ Անցած օրերին ադրբեջանական բանակը Ղարաբաղի հետ սահմանակից շրջաններում լայնամասշտաբ զորավարժություններ էր անցկացրել շուրջ 20,000 զին ծառայողների, տանկերի, հրթիռահրատանային կայանքների և մարտական ավիա ցեի կիրառումը, որոնց մոտ 1/3 ըստ պաշտոնական Ստեփանակերտի շարունակում է մնալ առաջնագծում։ Բացի այդ, վերջին օրերին Բաքվից սպառնալիքներ էին հնչել Ղարաբաղում անցկացված զորավարժությունների վերաբերյալ։ Շաբաթասկզբին Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հատուկ հայտարարություններ տարածել և պնդել, թե պատրաստ է ոչնչացնել հայկական օթուժը, եթե այն փորձի մոտենալ ադրբեջանական բանակի դիրքերին։ Առանց հասցեատերեր և մանրամասներ նշելու Միսկի խմբի համանախագահները միաժամանակ տեղեկացնում են արտգործնախարարների հետ քննարկել են տարածաշրջանում ստեղծված իրավիճակը և նախարարներից խնդրել պարզաբանել մեջբերում վերջերս հնչած որոշ հայտարարություններ և միջադեպեր, որոնք մտահոգության տեղիք են տվել։ Թե ինչպես են կողմերը արձագանքել, միջնորդները չեն մանրամասնում, սակայն հարկ են համարում ընդգծել համապարփակ կարգավորումը զիջումներ է պահանջում բոլոր կողմերից։ Այդ համատեքստում նախարարները հաստատեցին բանակցային գործընթացը ակտիվացնելու և լարվածության նվազեցման ուղված քայլեր ձեռնարկելու անհրաժեշտությունը։ Հայտարարում են խմբի ամերիկացի, ռուսաստանցի և ֆրանսիացի համանախագահները, տեղեկացնելով, որ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները համաձայնել են մինչև տարեվերջ կրկին հանդիպել։ Դա կլինի Զորաբ Մնացականյանի և Էլմար Մամեդյարովի 3-րդ դեմարդեմ հանդիպումը Հայաստանում տեղի ունեցած իշխանափոխությունից հետո։ Մինչդեռ երկրի առաջնորդներ Իլհամ Ալիևի և Նիկոլ Փաշինյանի հանդիպման մասին առայժմ հստակ պայմանավորվածություններ չկան։ Նախորդին Հայաստանի արտգործնախարարության խոսնակ Տիգրան Բալայանը հայտարարել էր, դրա համար անհրաժեշտ են նախադրյալներ։ Որպեսի հանդիպան երկրների ղեկավարները, տվյալ դեպքում մեր վարչապետը եւ Ադրբեջանի նախագահը, ապա այդ հանդիպումը մենք բազմից ասենք, չպետք է ինքնա նպատակ լինի, դա պետք է ունենա բովանդակություն։ Բովանդակություն լինելու պարագայում պետք է ձեռք բերվեն պայմանավորվածություններ։ Մենք պայմանավորություններ կարգավորման սկզբունքների վերաբերյալ։ Մենք ունենք դարափորձ, հա, տասնամյակների, ինչպես ենք պայմանավորվում, հետո Ադրբեջանը հետ էր կանգնում։ Ավելի վաղ շաբաթասկզբին ՄԱԿ-ի գլխավոր վիայժողովի ամբիոնից վարչապետ Նիկոլ Փաշինյանն էր հայտարարել, թե Ադրբեջանը պետք է իրագործի նախկինում ձեռք բերված բոլոր պայմանավորվածությունները։ Ըստ պաշտոնական Երևանի, մասնավորապես խոսքը ապրիլյան քարոռիա պատերազմից հետո ձեռք բերված համաձայնությունների, միջադեպերի հետաքննության մեխանիզմի ներդրման և ՀԱԿ-ը գործող նախագահի անձնական ներկայացչի առաքելությունը ընդլայնելու մասին է, ինչին Ադրբեջանը շարունակում է խոչընդոտել։ Բացի այդ, վարչապետ Փաշինյանը իշխանության գալու առաջին իսկ օրից հայտարարում է, թե
Ղարաբաղյան խնդրի կարգավորմանը հասնելու համար Ադրբեջանը պետք է երկխոսի Ստեփանակերտի հետ եւ Ղարաբաղը պետք է վերադառնա բանակցային սեղան։ Բաքուն կտրականապես դեմ է արտահայտվում այս առաջարկներին եւ պնդում, թե դրանք կարող են կատվածահարանել բանակցային գործընթացը։ Ակնհայտ այս տարաձայնությունների ֆոնին այսօր հաղորդվեց, որ Նիկոլ Փաշինյանն ու Իլհամ Ալիևը կարճատև խոսակցություն են ունեցել Դուշանբեում, ԱՊՀ գագաթնաժողովի շրջանակներում։ Այդ մասին Facebook-յան իրաջում գրառում է արել նաեւ վարչապետ Փաշինյանը, խոստանալով մանրամասները հաղորդել Երևան վերադառնալուց հետո։ Կառավարությունում սահմանադրական փոփոխությունների նախագծի մշակման աշխատանքները սկսվել են։ Այս մասին Ազատության հետ զրույցում հայտնեցին առաջին փոխվարչապետ Արարատ Միրզոյանի գրասենյակից, թե նախագիծը երբ պատրաստ կլինի եւ այն երբ կներկայացվի ազգային ժողով, առայժմ մանրամասներ չեն հայտնում։ Նախագծով նախատեսվում է ստեղծել մեխանիզմներ, որ ազգային ժողովը լուծարվի առանց վարչապետի հրաժարականի, որից հետո կանցկացվեն արտահերթ խորհրդանական ընտրություններ։ Նախորդային ելքնբակտության ղեկավար Լենա Նազարյանը մեզ հետ զրույցում հայտարարեց, որ արտահերթ ընտրությունները հնարավոր է անցկացվեն տարեվերջին, ինչը չի հակասում կառավարության ծրագրով սահմանված մինչև 1 տարվա ժամկետին։ Հայազգային կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյանի կարծիքով տարեվերջին ընտրությունները հասցնելու համար պետք է այն իրականացնել առանց սահմանադրական փոփոխությունների։ Այս ճանապարհը ժամանակատար է։ Սահմանադրական փոփոխությունով շատ ավելի երաշխավորված եւ կայուն գործընթաց է ենթադրվում, բայց դա նաև շատ ավելի երկար գործընթաց է, որովհետև այդ համանացյան փոփոխությունները պետք է նախապատրաստվեն, պետք է բերվեն պարլամենտ, պետք է այնտեղ քննարկում լինի, բավականին լուրջ, նաև հնարավոր է, որ Վենետիկի հանձնաժողովի հետ կապված խնդիրներ լինեն, որ Վենետիկի հանձնաժողովը իր կարծիքը հայտնի դրա վերաբերյալ։ Ազգային ժողովի ծառուկյան խմբակցության պատգամավոր պետաիրավական հանձնաժողովի անդամ Գևորգ Պետրոսյանը սահմանադրական փոփոխությունների միջոցով տարեվերջին արտահերթ ընտրություններ անցկացնելը տեխնիկապես հնարավոր է համարում։ Պարզապես պատգամավորը դեմ ընտրության ժամկետներին։ Եթե տարեվերջին են խախտվում, եւ քաղաքական ուժերը կան համաձայնության, հնարավոր է։ Բայց այստեղ խնդիրը այն է, որ պարոն վարչապետը ասել է, որ ինքը պետք է հանդես գա բանակցությունների առաջարկով, եւ հիմա մենք չիմանալով, թե այդ բանակցությունների կոնկրետ առարկան կամ ժամկետները ինչպիսին են, այս պահի դրությամբ ես չեմ կարող այս հստակ ժամանակահատված վկայակոչել, բայց եթե կողմերը կան համաձայնություն, իհարկե հնարավոր է։ Պետք է ազգային ժողովը 70 ցայնով համաձայնություն տա համազգության մեջ փոփոխություն կատարելու, եթե համաձայնություն տա, ասես համազգության մեջ կարվեն փոփոխություններ եւ արդեն ազգային ժողովի լուծարման հարցեր կկարգավորվեն, բայց այս պահին գործող իրավակարգավորումը նման հնարավորություն նախատեսված չի։ Արտերկրում գտնվող վարչապետ Նիկոլ Փաշինյանն օրեր առաջ խոստացավ Երևան վերադառնալուն պես խորհրդանական ուժերի հետ սկսել արտահերթ ընտրությունների անցկացման մեխանիզմների շուրջ բանակցությունները։ Մինչ որևէ տարբերակի շուրջ հանգուցալուծումը արդեն ստեղծված իրավիճակը հակասահմանադրական է համարում Երևանի պետական համալսանի սահմանադրական իրավունքի ամբիոնի վարիչ Վարդան Այվազյանը։ Նա մեզ հետ զրույցում ասաց, որ ընտրություններն անդրաժեշտ են օր առաջ, բայց առանց սահմանադրական փոփոխությունների, քանի որ այս տարբերակը երկարաձգում է գործընթացը։ Հիմա տեսեք, սահմանադրական փոփոխությունը ինքը որպես այդպեսին, տեսեք, պետք է ազգային ժողովը ձեռնամուխ լինի դրան, քննարկվի, 2/3-ով ընդունվի, ընդհանրապես սահմանադրական փոփոխությունը նաև ենթադրում է հանրային լայն շրջանների քննարկում այդ փոփոխող դրույթը եւ այլն, որը օբյեկտիվորեն ժամանակատար երևույթ է։ Չգիտեմ ինչու համոզված եք, որ անպայման պետք է արտահերթ խորհրդանական ընտրությունները լինեն սահմանադրական փոփոխություններից հետո։ Եթե նշվում է ժամկետները դեկտեմբեր ամիս, ապա դա կարող է լինել առանց սահմանադրական փոփոխություններ կատարելու։ Այսինքն քաղաքական վարչապետը հայտարարեց բանակցություններ քաղաքական ուժերի, արտախորհրդարանական քաղաքական ուժերի հետ, եւ այդ բանակցությունների իմաստը հետեւյալն է, որպեսզի բոլոր քաղաքացիները հասկանան, գիտակցեն, որ այլընտրանք արտահերթ խորհրդանական ընտրություններին չկա, ինչի, որովհետեւ դա ազգային ժողովի այսօրվա գույցունը արդեն հակասահմանադրական է։ Ըստ Վարդան Այվազյանի, առանց սահմանադրական փոփոխությունների նախագծի արտահերթ ընտրություններին հնարավոր է հասնել նաև ժողովրդի ճնշմամբ։ Եվ քանի որ իշխանության իմանենտ սեփականատերը ժողովուրդն է, եւ որ պահին ժողովուրդը գտնում է, որ
խորհրդարանը ներկայացուցչական մարմինը չի արտահայտում իր շահերը, ապա նա ցանկացած պահի կարող է հեռացնել։ Պան Սահակյան, ձեր կարծիքով դուք հանրապետականի հնաբնակներից եք, ինչ եք կարծում, արտահերթ խորհրդանական ընտրություններով պետք է քաղաքական ճգնաժամը հանգուցվի։ Դա դեռևս չի այդպես կոնկրետ քննարկել, ես կարող եմ իմ կարծիքն ասեմ, դա սխալ երևույթ է։ Ինչու՞, պարոն Սահակյան, հիմնավորեք ձեր կարծիքը։ Չեմ ուզում բացատրեմ, որովհետև դուք էլ գիտեք, որ կարողանա բացատրել։ Երևանցիները քննարկեցիք այս հարցը։ ԹՀԿ-ն երբեք չի լուծած։ Մասնակցելով խորհրդանական ընտրությունների, եթե տեղի ունենա, Հանրապետականում քննարկվեց վարչապետի այն հայտարարությունը, որ նա վերադառնալով է Երևան, պետք է սկսի բարձր։ Չեմ կարծում դա պիտի քննարկվի, եթե վարչապետը կգա, կցանկանա քննարկումներ անել, այդ ժամանակ։ Ինչպես ինչպես է դրամատրի ընտրությունների հետ կապված։ Մենք արտահերտ ընտրությունները այդպես միանշանակ հարց չենք քննարկել։ Ինչ եք քննարկել, օրինակ ավականո ընտրությունները։ Ինչ բայց ինչ չեք կարծում, պարոն Սահակյան, հայտնեց իր դիրքորոշումը, ինքը ինչ է կարծում Սերժ Սարգսյանը։ Բայց այդ հարցը չենք քննարկել, որ ամեն մեկի հասածը ես եմ։ Ժողովի ինքնալի ծառման հետ կապված։ Ոչ, դա պարոն Սահակյան, Նիկոլ Փաշինյանը ասում էր, եթե դուք իմ քայլը Դաշինքին քվիարկեք, այդպեսով նաև ձեր վստահությունը կհայտնեք արտահերտ ընտրություններին 85% զայն տվել, ինչ ասեք այդ մասին։ Նիկոլ Փաշինյանը կգա, կքննարկենք, մենք մեր կարծիքը այդ ժամանակ ասենք, ինչ որ չափով խոսակցություններ եղա, բայց որևէ որոշում նման, որ հիմա ես պիտի հաղորդեմ, չկա, ես կարող եմ իմ կարծիքը ասել։ Իմ կարծիքը ասել չի։ Կարծիքների ծառման հետ կապված խոսակցությունների ինքնալուծարումը դա նշանակում է պետության համար ամենավտանգավոր երևույթներից մեկը։ Ես չեմ ուզում բացատրել։ Ասում եմ, պարոն Սահակյան, դառնալու է ակտիվ քաղաքականություն, խոսել եք այդ մասին։ Բայց Սերժ Սարգսյանը հիմա էլ ակտիվ քաղաքականության մեջ է։ Պարոն Սահակյան, դուք նախկինում էլ դեմ էիք արտահայտվում Նիկոլ Փաշինյանի թեկնածությանը, բայց եղան հանրապետականներ, որոնք կողմ քվեարկեցին։ Դուք բացառում եք, որ այս սցենարը կրկնվի նաև արտահերթ խորհրդանական ընտրությունների հարցի ժամանակ։ Մի կողմը կողմ քվեարկեց։ Քննարկելու խնդիր կա այդտեղ։ Ես չեմ կարծում, որ խորհրդարանական մեծամասնությունը ամեն դեպքում պիտի գնային ճանապարհով, ինչ ուզում է կառավարությունը։ Տեսեք, դուք ձեր հայտարարությունը դուք շնորհավորել եք ՀՀԿ-ն Երևանի ընտրություններում հաղթած եւ ասել եք, որ պետք է խնդիրները լուծվեն բանակցությունների միջոցով։ Հնարավոր է, որ դուք բանակցեք Նիկոլ Փաշինյանի հետ եւ գաք այն համոզման, որ պետք չեն սահմանադրական փոփոխություններ, այլ կողմ կխվիարկեք եւ Նիկոլ Փաշինյանի հետ։ Ես կարծում եմ, եթե բանակցությունների խնդիր լինի, մենք մարդիկ կարանձնացնենք, որոնք կբանակցեն, ասենք։ Պարոն Սահակյան, հնարավոր է, որ ուշեք, որ չխոչընդոտեք վաժը ինքնալուծարմանը, ինչպես չխոչընդոտեցիք վարչապետի ինտերեսը։ Ինքնալուծարումը դա, այսպես ասեմ, մեր պետության համար ամենավտանգավոր երևույթն է։ Ինչու՞, որ ՀՀԿ-ականները այլևս չեն ունենա մանդատներ։ Ոչ, խնդիրը ՀՀԿ-ականները չեն, խնդիրը նա է, որ ազգային ժողովը չի կարելի երբևիցե ինքնուրույն լուծարվել։ Նախ դրանով օրենսդրություններ չկա, որ ինքնուրույն լուծարվի։ Եթե փոփոխությունը լինի սահմանադրական, չի լինի փոփոխություն։ Դուք մտահոգություն ունեք, որ արտահերտ ընտրությունների դեպքում ևս չմասնակցեք, թե դա բացառվում է։ Քարտային ընտրությունների ժամանակ բնականաբար կմասնակցեմ։ Իսկ մտավախություն չունեք, որ անցողի շեմը չի հաղթարի ձեր կուսակցությունը։ Նույնիսկ եթե մեր կուսակցությունը չհաղթարի, այլ մեր կուսակցությունը կմնա ամենաարժանապատիվ եւ միակ կուսակցությունը մեր ընդհանրապես քաղաքական դաշտը։ Ինչու է, ինչու կմնա որպես արժանապատիվ։ Որովհետեւ մեր ծրագիրը, եթե կարդաք, կզգաք, որ ո՞ր ծրագիրը։ Մեր ծրագիրը։ Դե վերցրեք, կարդացեք։ Պարոն Սահակյան, ինչու եք դեմ, որպեսզի արտահերտ ընտրություններ լինեն։ Ձեր հիմնական մտահոգությունը, մտահոգությունը ո՞րն է։ Դուք մեկ ասում եք խորհրդարանը լուծարվի, մեկ ասում եք արտահերտ ընտրությունները ազգային ժողովը կառավարության ծրագիրը հաստատել է, որտեղ գրված է, որ մի տարի ժամկետով կլինի արտահերտ ընտրություններ, եւ այդ մի տարի ժամկետը կգա, այն ժամանակ կխոսենք։ Իմ ցանկությունը հետեւյալն է, այնպիսի գործարքներ կատարվեն մեր պետության ներսում, որ մեր պետությունը զարգացում ապրի։ Այսօր միայն կառավարությունում Նիկոլ Փաշինյանն է, այլ ուրիշ մարդ չկա, ես չեմ կարող ասել, ինչպես կլինի հետագա։ Դուք ինչով եք զբաղվելու, որ ազգային արտահերտ ընտրություններից հետո խորհրդարանում չլինեք։ Վայ, ես ասում եմ, ես զբաղվելու բան չունեմ, ձեզ հետ կզբաղվեմ։
Արտգործնախարարության մամուլի քարտուղար Տիգրան Բալայանը չի երկում, որ լրատվամիջոցներում հրապարակված Հայաստանի դիվանագիտական անձնագրերից զրկված անձանց ցանկը համապատասխանում է իրականությանը։ Աղմկահարույց ցանկում են Հանրապետության երկրորդ ու երրորդ նախագաներ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի ոչ միայն զավակների, հարսների, թորների, այլև անգամ խնամիների անուն ազգանունները։ Ազատության հարցին հաստատում կամ հերքում եք ցանկի իսկությունը, Տիգրան Բալայանը միայն պատասխանեց. «Ցանկի վերաբերյալ որևէ մեկնաբանություն չեմ տալիս»։ Երկու օր առաջ լրագրողների հետ ճեպազրույցի ընթացքում ԱԳՆ խոսնակը տեղեկացրեց. «Չեղարկվել են 254 հոգու դիվանագիտական անձնագրեր, իսկ 100-ից ավելի դիվանագիտական անձնագրեր վերադարձվել են այն մարդկանց կողմից, ովքեր այլևս իրավունք չունեն կրել դիվանագիտական անձնագրերը»։ Ցանկում նկատում ենք Ռոբերտ Քոչարյանի տիկնոջ Բելա Քոչարյանի, ավակ որդու Սեդրակ Քոչարյանի և նրա տիկնոջ Զարուհի Քոչարյանի, կրտսեր որդու Լևոն Քոչարյանի և նրա տիկնոջ երգչուհի Սիրուշոյի Սիրանուշ Քոչարյանի, երկրորդ նախագահի անգամ թոռների Էմա, Բելա, Անի, Դավիթ, Միքայել Քոչարյանների անուն ազգանունները։ Ցանկում հայտնաբերում ենք Ռոբերտ Քոչարյանի խնամիների, երգչուհի Սիրուշոյի ծնողների դերասան Հրաչյա Հարությունյանի և երգչուհի Սյուզան Մարկարյանի անուն ազգանունները։ Ցանկում է նաև Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանի անուն ազգանունը։ Նույն պատկերն է երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի պարագայում։ Ցանկում է նրա տիկնոջ Ռիտա Սարգսյանի դստեր, Սաթենիկ Սարգսյանի Փեսայի, Հայկ Խաչատրյանի, թորների Ռիտա, Սերժ, Տիգրան Խաչատրյանների անուն ազգանունները։ Առկա են նաև հանրապետական կուսակցության առաջնորդի եղբոր Ալեքսանդր Սարգսյանի և նրա որդու Նարեկ Սարգսյանի անուն ազգանունները։ Վերջինս մեղադրվում է մարդու առևանգման և կյանքի կամ առողջության համար վտանգավոր բռնություն գործադրելու մեջ, և ում նկատմամբ Հայաստանի ոստիկանությունը միջազգային հետախուզում է հայտարարել։ Ցանկում են Սերժ Սարգսյանի թիկնազորի նախկին պետ Վաչագան Ղազարյանի ու նրա տիկնոջ Ռուզաննա Բեգլարյանի անուն ազգանունները։ Պաշտոնաթող նախագաներ Ռոբերտ Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի գրասենյակների ղեկավարներ Վիկտոր Սողոմոնյանն ու Նայիրի Պետրոսյանը այսօր չպատասխանեցին ազատության հեռախոսազանգերին։ Հայաստանի առաջին նախագահի խոսնակ Արման Մուսինյանի փոխանցմամբ Լևոն Տեր-Պետրոսյանն ու նրա ընտանիքի անդամները մոտ 20 տարի է չունեն դիվանագիտական անձնագրեր։ Ոչ նախագահ Տեր-Պետրոսյանը, ոչ նա ընտանիքի անդամները չունեն դիվանագիտական անձնագիր։ Նախագահ Տեր-Պետրոսյանը և տիկին Լյուդմիլա Տեր-Պետրոսյանը դիվանագիտական անձնագրեր են ունեցել Տեր-Պետրոսյանի նախագահության ընթացքում։ 98 թվականի հրաժարականից 2 ամիս անց արտգործնախարար Վարդան Օսկանյանը նամակով պահանջել է դրանք վերադարձնել հետ, ինչը և նախագահ Տեր-Պետրոսյանը և տիկին Լյուդմիլան արել են, և դրանից հետո և նախագահը, և ընկերը, և ընտանիքի անդամները չունեն դիվանագիտական անձնագիր։ Իդեպս հրապարակված ցանկի Ռոբերտ Քոչարյանի նախագահության տարիներին արտգործնախարարի պաշտոնը զբաղեցրած Վարդան Օսկանյանը պաշտոնը թողնելուց 10 տարի անցել շարունակում էր պահել դիվանագիտական անձնագիրը։ Վերադառնանք ողջ 254 հոգանոց ցանկին, այնտեղ կարելի է գտնել նախկին բազմաթիվ բարձրաստիճան պաշտոնյաների, նրանց կանանց անուն ազգանունները։ Օրինակ տեսնում ենք Պաշտպանության նախկին նախարար և 2017 թվականի խորհրդարանական ընտրություններում Հանրապետականի համամասնական ցուցակը գլխավորած Վիգեն Սարգսյանի, նրա տիկնոջ Լուսինե Գալաջյանի անուն ազգանունները։ Դիվանագիտական ծառայության մասին օրենքի համաձայն դիվանագիտական անձնագրեր կարող են կրել դիվանագետները, այն կարող է տրվել նաև Հանրապետության նախագահին, վարչապետին, ազգային ժողովի նախագահին, Սահմանադրական դատարանի նախագահին և նրանց ընտանիքների անդամներին, Հանրապետության պաշտոնաթող նախագահին, ամենայն հայոց կաթողիկոսին, Սահմանադրական դատարանի դատավորներին, կառավարության անդամներին, ազգային ժողովի պատգամավորներին, պետական այլ կառույցների ղեկավարներին, որոնք նշված են այդ օրենքում։ Դիվանագիտական անձնագրեր կարող են տրվել նաև առանձին անձանց վարչապետի թույլտվությամբ։ Ըստ նույն օրենքի դիվանագիտական անձնագրի վավերականության ժամկետը 5 տարի է։ Պաշտոնավարության ավարտից հետո համապատասխան պաշտոնատար անձինք իրենց դիվանագիտական անձնագիրը հանձնում են արտգործնախարարություն, իսկ չհանձնված, ինչպես նաև կորած դիվանագիտական անձնագրերը արտգործնախարարությունը հայտարարում է անվավեր։ Օրենքը փաստորեն արգելում է պաշտոնաթող անձանց և նրանց ընտանիքների անդամներին ներառյալ նախկին նախագահների ընտանիքների անդամներին ունենալ դիվանագիտական անձնագիր։ Իրավապաշտպան Արթուր Սակունցի խոսքով դիվանագիտական անձնագրերի հետ կապված իրավիճակը եւս մեկ վկայությունն է, որ Հայաստանում իշխել է քրեական օլիգարխիկ մաֆիոս կառավարման համակարգ։ Փաստացի եղել է պալատական կառավարում եւ պալատում ընդգրկված են եղել թե փաստաթղթով
այսպես կոչված անձինք, որոնք ունեցել են կարգավիճակ, պալատի անդամներ, եւ նաեւ առանց համապատասխան իրավական կարգավիճակ ուրեմն ունեցողները, որոնք նույնպես հանդիսացել են պալատի անդամներ, բայց որոնք կարևոր նշանակություն են ունեցել թագավորի արքայի իշխանության ապահովման համար։ Նորաստեղծ Սասնաձ ռերկուսակցությունը կողմ է, որպեսի օր առաջ ազգային ժողովը լուծարվի։ Այս մասին այսօր լրագրողների հետ զրույցում ասաց հիմնադիր խորհրդարանի առաջնորդ Ջիրայր Սեֆիլյանը։ Ասաց, Սասնաձ ռերկուսակցությունը ևս մասնակցելու է արտահերթ խորհրդարանական ընտրություններին, սակայն թե ինչ ձևաչափով դեռ հստակ չէ։ Ասում է, պատրաստ են բանակցել վարչապետ Փաշինյանի հետ, ինչպես նաև հնարավոր ամեն ինչ անելու են օժանդակելու գործող իշխանությանը։ Մենք ժամանակ ենք գործընթացում օր առաջ երկիրը զարգացման հունի մեջ դնելու համար, եւ այդ զարգացման փուլը, փուլի գլխավոր, այսպես ասած, բահը, հանգրվանը դա ազգային ժողովի ծեվավորումն է նոր։ Հա, վերջապես 2025 տարիների ընթացքում առաջի անգամով պիտի լինի, որ ժողովրդի գամքով ծեվավորվելու է մեր երկրում քաղաքական տաշտ։ Եվ բնականաբար առանց քաղաքական տաշտի ծեավորման երկրի զարգացումը հնարավոր չէ։ Այս իմաստով դրա համար շատ մեծ նշանակություն ունի շատ շուտ լուծարումը այս ազգային ժողովի եւ օր առաջ ծեավորել նոր քաղաքական տաշտ ժողովրդի կամքով կամքի համացան, կամքի համա, այսպես հարիր, հա, ժողովրդի գործիքին հարիր, վերջապես ազգային ժողովը ծեավորել։ Հարցին, թե եթե ազգային ժողովն ինքնալուծարման չգնա, արդյոք պատրաստ է Նիկոլ Փաշինյանի հետ միասին փողոց դուրս գալ եւ շարունակել պայքարը, արձագանքը միանշանակ էր։ Անշուշտ մենք Նիկոլի գողքին ենք լինելու միջև այն ժամանակ, որ մեր երկրում չի ծեավորվել դասական իմաստով քաղաքական տաշտ, մենք ամբողջությամբ Նիկոլի գողքին ենք լինելու։ Իսկ ծեավորվելուց հետո ժամանակը կհուշի ԱԲԿ ազգային ժողովի ցեվագազմը ինչպիսին կլինի մեր ժողովրդի գորոշի, դրանից հետո ամբողջ մասին ամենի մասին կարող ենք խոսել, այսինքն վերջապես բոլորս պիտի գիտակցենք, որ զարգացման փուլ, զարգացման հուն ասելով պիտի հասկանանք, որ պետք է դեղի ունենա ազմագարձություն, պետք է դեղի ունենա բանավեճեր, պետք է ծնվեն ոսկե միջինը, բոլոր ռազմավարական նշանակություն ունեցող ոլորտների հետ կապված։ Այսօր այդ հնարավորությունը չունի հայ ժողովուրդը, այսօր գլխավոր խափանողը այդ ընթացքին կորձող, ես կասեի գիրաղիկային ազգային ժողովն է։ Արժեքների հեղափոխության դուրս եկած եւ խուլիգանության մեղադրանքով 6 տարվա ազատազրկման դատապարտված Շանթ Հարությունյանի որդին Շահեն Հարությունյանը հոկտեմբերի 7-ից բողոքի ակցիաներ է նախաձեռնում, պահանջելով արդարացման որոշում կայացնել իր հոր նկատմամբ, ինչպես նաեւ համաներում Հայաստանում բոլոր կալանավորների համար։ Այս առնչությամբ Ժիրայր Սեֆիլյանն ասաց. իրենք աջակցում են Շահեն Հարությունյանի պահանջներին եւ հորդորում են գործող իշխանությանը լուծում տալ այդ հարցին։ Գիտակցելով, որ գործող իշխանությունը այս դեպքում Նիկոլ Փաշինյանը այն անձը չէ, որ մենք պետք է հասարակական ճնշմամբ հետեզգուցել, այդ գիտակցությունը ունենալով, որ մենք ոչ օրս չենք դիմել այդ քայլին։ Բայց ես կարծում եմ, որ շատ հասունացած է վիճակը, ես կարծում եմ, որ Նիկոլի թիմնելը այդ դա հասկանում եւ հուսով եմ, որ առաջիկա շաբաթներում վերջապես այս գնջրոտ հարցը կլուծվի։ Հիշեցնենք, Սասնաձ ռերկուսակցության ստեղծման մասին հիմնադիր խորհրդարանի առաջնորդ Ժիրայր Սեֆիլյանն ու Սասնաձ ռեր խմբավորման խոսնակ Վարուժան Ավետիսյանը դեռևս օգոստոսին էին հայտարարել, վստահ լինելով, որ Հայաստանում ամենամեծ ուժերից մեկն իրենք են լինելու։ Բայց թե ով կգլխավորի Սասնաձ ռեր համահայկական կուսակցությունը, կորոշվի վաղը կուսակցության հիմնադիր համագումարին։ Այդ տարածքային տրական հաշվի սպասարկման տարածքներում տեղամաս նախագծ առողջան քարտուղար նախատվածն է մինչև ժամը 15:00։ Հասկան նախագծի մասին շնորհակալություն։ Սեպտեմբերի 22-ին նշված է դիմումում Երևան քաղաքի ավագանո ընտրությունների քվեարկության նախորդող օրը մեդիա կենտրոնում անկախ դիտորդ Դաշինքի ներկայացուցիչները, այդ թվում կառավարության առընթեր ընտրական հաշնաժողովի քարտուղար Դանիել Յոանիսյանը կազմակերպել են ասուլիս, Յոանիսյանի կողմից հատուկ շեշտադրվել է, որ ստացել են բազմաթիվ զանգեր այն մասին,
որ Բարգավաճ Հայաստան կուսակցության կողմից ընտրակաշարք է բաժանվել եւ հանուն արդարության պնդել, որ այդ զանգերից որևէ մեկը չի ապացուցվել։ Ավելին ասուլիսի ընթացքում հայտարարվել է, որ նույն կուսակցության կողմից գումար է բաժանվել ֆլեշմոբի մասնակիցներին, որի համար վերջինները սառնավազան պետք է հարկվեին։ Այնուհետև պնդել է, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամները տեղեկանալով այդ բացահայտումների մասին սպառնացել են դատական հետապնդումներ իրականացնել այն մարդկանց նկատմամբ, ովքեր իբր գումար են ստացել և դրա մասին բարձրաձայնը։ Քվեարկության նախորդ օրը ասուլիս կազմակերպելով իրականացվել է հակակարողջություն կոնկրետ քաղաքական ուժի Բարգավաճ Հայաստան կուսակցության նկատմամբ, տարածվել է ապատեղեկատվություն, ինչն էլ բացասաբար է ազդել ընտրողի կողմնորոշման վրա, որի մասին վկայում է նաև ընտրության արդյունքներով կուսակցության հավաքած քվեների քանակը։ Դա խնդրում ենք օրենսդրությամբ սահմանված կարգով հարուցել վարչական վարույթ և մեղավոր անձանց ենթարկել պատասխանատվության։ Ըստ էության, դուք առաջ եք քաշում այն փաստարկը, որ եղել է ասուլիսի ժամանակ քարոշչություն կամ հակակարոշչություն։ Պարոն Յովանիսյանը իր հրապարակային տեսակետներում նշում էր, որ եղել է տեղեկատվության ներկայացում սոսկ։ Եթե ասում է, որ չգիտեմ գումար բաժանել, գումար հատկացնել, հակա չգիտեմ բաներ անջը, օրինական քայլերի դիմել, դա բնական վատ է։ Եթե ասվում է, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության դրանով է զբաղված, դա արդեն հակակարոշություն է, այսպես չէ։ Առնվազն ես հիշում եմ, որ հստակ ասվել է, որ նաև ահազանգ ունենք այն մասին, մեկ ահազանգ, որ ռեֆորմիստները, չէ՞, կոչվում կուսակցությունը, ռեֆորմիստների կողմից է ընտրակաշարք բաժանվել, բայց այդ դեպքը, ինչպես և մնացած բոլոր ահազանգերը, ոչ հաստատվել են, ոչ հերքվել են, այսինքն այլ կուսակցության անունը տրվել, հիմա կներեք, որ կուսակցության մասին ահազանգերը ստացել ենք, այդ կուսակցության մասին ասեն։ Ավելին, օրինակ նույն ասուլիսի ժամանակ խոսվել է, որ ֆեյքային արշավ, ֆեյքերով, սոցիալական ցանցերում արշավ եղել է երեք կուսակցությունների դեմ և նշվել է Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, Իմքայլ ու Լույս Դաշինքները, այսինքն նշվել է, որ այդ երեքի դեմ ֆեյքային արշավ եղել է, նույնպես եղել է ասուլիսի ժամանակ, այսինքն նենց չոր չոր ունդվորում այդ բարերով հաստատվել է հենց Բարգավաճ Հայաստան, կարելի է հիմա էլ դիտարկել որպես Բարգավաճ Հայաստանի օգտին քարոզ, նաև տրվել են այլ կուսակցությունների կամ դաշինքների անուններ բացասական երանգով, ուղղակի ասուլիսի ժամանակ այդ քանի որ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչները կան և ասուլիսը կներեք պետք է ասեմ շոու սարքեցին, ասուլիսը տապալեցին, որի վերաբերյալ արդեն հաղորդում եմ բարերի մեջ բաներ եք, պարոն Իրոսյան, շոու դա չի նշանակում, ձեր ապատեղեկատվությունը, որի վերաբերյալ հաղորդում է տրվել արդեն հաշվակցության մասին, ձեր կողմից կատարված ապատեղեկատվության վերաբերյալ մարդիկ կանխել են, ամեն հայտարարություն չէ, որ ազդում է ընտրողների կարծիքի վրա, քարոշչությունը, ես ուզում եմ հետևյալ օրինակը բերեմ, հա, ենթադրենք քվեարկության նախորդ օրը թեկնածուն, չգիտեմ, մարդ է սպանում և այդ մասին գրում են կամ բարձրաձայնում են, որ այս թեկնածուն մարդ սպանեց, հիմա ինչ դա հակակարոշչություն է, իհարկե ոչ։ Քարոզ արշավի ընթացքում կային դեպքեր այդ ահազանգների այդ հայտարարությունների հետ կապված, երբ որ հայտարարում էին, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ինչ-որ որևիցե մի տեղ, ինչ-որ գումար են, ինչ-որ ակտիվիստների են տանում և այն, ոստիկանությունը ինքը ձերծ էր մնում, որպեսզի կոնկրետ նշի Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, նա ասում էր, մենք մեր պարզաբանումները կներկայացնենք ընտրություններից հետո, ոստիկանությունը չէր կարող նույն այդ ընթացքում շապատորնել էլի դեպքերը տեղի ունեցել Աջափնյակ համայնքում և պարզաբանում ներկայացնել և Բարգավաճ Հայաստան կուսակցությանը ներկայացնել ինչպիսին, որ հնարավորի կամ մի ուրիշ կուսակցությանը, դուք չեք գտնում, որ այստեղ միտում կա այստեղ։ Այսինքն դուք գտնում եք, որ մենք որպես դիտորդ պետք է հանրությունս գաղտնի պահենք, որ ձեր կուսակցությունը նախորդ օրվա միտինգի մասնակիցներին փող է բաժանել, շատ կներեք, ես ուղղակի մի բան էլ ասեմ, անգամ եթե այս, չգիտեմ, այս գործընթացի սահմաններում կենտրոնական դրական հանձնաժողովը դիմի դատարան և դատարանը անգամ համարի, որ իրոք վարչական իրավախախտում է եղել և ինձ ինչքան 100-200 հազար դրամ և ինձ 100-200 Բարձրացրել եք, պարոն Յովանիսյան, 400-600 Արդեն բարձրացրել ենք, ուրեմն և դատարանը ինձ տուգանի, որևիցե պարագայում հաջորդ անգամ ևս ես ինձ թույլ չեմ տա հասարակությունս գաղտնի պահել, թե որ կուսակցությունն է միտինգին մասնակցելու համար, որ կուսակցությունն է միտինգին մասնակցելու համար փող բաժանել, և դա չի կարող որևիցե պարագայում հանրությունս գաղտնի պահվել։
Այսօր մենք Ադրբեջանից պահանջում ենք, ես պահանջում ենք այն։ Ասում եք դե չի համաձայնվում Ալիևը։ Մենք գեղապետի ասում եք դա թորից հրաժարվի, չի հրաժարվում։ Մեզ անվանում է որպես մենք դավաճաներ ենք, եսի մինչեր ենք։ Հիմա դավաճանն ո՞վ է, ա թող եկածի չա, թող զիջի տեղը, իրա փոխարեն թող մեկ ընտրվի։ Ինչ կլի, չիմանն ա քանդվելու, Հայաստանն ա քանդվելու, ինչ այլ լինի։ Եթե ինչ-որ մեկը կարա իրան համոզի, որ Անդրեսյան Ռաֆիկ, ես կամ տարմեր զբաղերցրես պոստը, ես անգամ էլ հրաժարվի թող մեկը աշխատի զբաղվի։ Եթե մի հոգի չի համաձայնվում, ես կամ ամբողջը ո՞նց համաձայնվի։ Մենք իրան նվագի տակ պարենք, 15 տարի իրան նվագի տակ ժողովուրդը պարել ա։ Հիմա խնդրում ենք նորմալ քաղաքական ձևով թող այդ մարդը իր հրաժարականը տա։ Մանկապարտեզի տնօրեն 2016 թվականին անօրինական ձևով իր սանիտին ընդունեց աշխատանքի, ինձ ասացեց աշխատանքից։ Բոլոր ուսուցիչները, շահառուները, լանջազներ, մեր բարեկամներն են, մեր հարազատներն են, մենք ուղղակի պահանջում ենք մեր համայնքապետի հրաժարականը։ Ունենանք նոր համայնքապետ, ով կաշխատի հավասարազոր բոլորի համար։ Եթե մինչև ժամը 6-ը մեր համայնքապետը չտվեցի հրաժարականը, մի մարդու պես երեխեքով մայրերով, քույրերով փակում ենք միջպետական ճանապարհը։ Ժողովուրդը այսօր ոչ թե հրաժարական ա ուզում, այլ ընտրելու հնարավորություն ա ուզում, դա իմ համոզմունքն ա։ Տարիներ շարունակ այս ժողովրդի ընտրության իրավունքից զրկված ա եղել։ Այս համանքի ղեկավարները, ազգային ժողովը, որ ընտրվել են, այսպես ասած ընտրվել են, իրանք չեն ընտրվել։ Դա արվել ա ահռելի ընտրակաշարքների, ճնշումների եւ այլ ինչ որ հնարավոր է, բոլոր այդ նեգատիվ միջոցների կիրառմամբ, վարչական ռեսուրսի կիրառմամբ, ես համարում եմ, որ ազգային ժողովը այսօրվա, ես համարում եմ, որ մեր համայնքի ղեկավարներից մեծ մասը լեգիտիմություն չունեն, այսինքն չեն վայելում իրենց, այսպես ասենք, ընտրողների վստահությունը։ Ես հրաժարական տվողի դեմքը դիրքուն է, դուք խոսուն, դուք ասում եք խոսենք, դու տեսակ, պատերը խոսում են, էլ ես ինչ խոսում, իմ առած աշխատանք հենց խոսուն է, ինքը լեզու է։ Ասում են ծայրահեղ քայլերի կգնանք, ճանապարհ կփակենք։ Այդ իրանց կամքն է, ոչ մեկին ես ոչինչով չեմ արգելում, կամ ես ով եմ, որ արգելեմ իրանք ճանապարհ փակեն եւ այլ եւ այլ։ Գոյություն ունի օրենք, թող օրենքով շարժվեն։ Հիմա հորդոր եղավ նաև մարզպետարանի պաշտոնյայի կողմից, փաստորեն մարզպետի խորհրդականն ասում էր, որ եկեք արտահերտ ընտրությունների միջոցով որոշենք ելքը, հասկանանք, անգամ եթե դուք առաջադրվեք, նորմալ ընտրություններով, արդար ընտրություններով ընտրվեք եւ որևէ խնդիր չի լինի։ Ես ասում եմ, որ մեր ընտրությունները արդար չեն եղել։ Մարզպետի խորհրդականը եթե նման բան ասել, չարաչար սխալվում է։ Իսկ մարզպետի խորհրդականը ստեղ պետք չի, որ չգիտեմ, իր դիրքից բան խոսա, թող գնա իր գործերը անի։ Ես ոչ մարզպետարանի ենթական եմ, ոչ էլ, ես խոստում ունեմ տված, ինձ քվեների դիմաց, ես շնորհակալություն չեմ հայտնել, որ քվե ընդը, ես իմ աշխատանքով շնորհակալություն եմ հայտնելու ու միշտ էլ հայտնել եմ։ Պարոն Անդրեասյան, միշտ էլ կասկածի տակ է դրվել մինչև հիմա տեղի ունեցած ընտրությունների օբյեկտիվությունը, ինչ եք կարծում, այս իմաստով արդյոք ձեր համայնքը դուրս է մնում այդ տրամաբանությունից։ Իհարկե դուրս է մնում այդ տրամաբանությունից, որ որ անգամ, բայց ինչի են ժամանակ չեն բարձրացանել, որ ընտրությունները անարդար են եւ այլ եւ այլ։ Ուրեմն եզակի չգիտեմ։ Հայտնի պատճառներով։ Ինչ հայտնի պատճառ։
ինչ հայտնի պատճառ եք բռնում։ Ստեղ նման պատճառներ, ինչ որ դուք մտածում եք, ինչ որ ձեր մտքի նկա, դա այդպեսի բան չի եղել, երբևիցե։ Այնքան ժամանակ ենք պայքարելու, մինչև գյուղապետը հրաժարական տա, յետքալ չկա, որտեղ նա կոռուպցիոն շատ մեծ շղթաների մեջ է ներառված ու այնքան փաստեր կան նրա առաջ, որ դա նա ընդհանրապես չի գիտակցում։ Զինչու զինչ տամ լովրչուն, զոմա զոմա էլ, զինլաչակ տամ լովրչուն, քոմա քոմա էլ, ոչ է յար ոչ ամնեցավ, զոմա զոմա էլ, ոչ է հանցամ կացով են, քոմա քոմա էլ, զինչու զինչ տամ լովրչուն, զոմա զոմա էլ, զինլաչակ տամ լովրչուն, քոմա քոմա էլ, զոմա զոմա, քոմա քոմա, զոմա զոմա, քոմա քոմա. Ինչպես համաշխարհային ռեկորդները ունի նվազագույն կանոնները, համաձայն ունի ռեկորդը սահմանում է եւ կոնկրետ այդ դատայի համար մենք չամերցին քշրեցին եւ մեր նվազագույն պահանջը որպեսզի դատան քշրել առնվազն 18 կիլոգրամ։ We have been measuring this morning and your official weight for this largest serving of grass in the world is 368.6 kilograms. A grand total. Եվ այսօր առավոտյան մենք քշում ենք կանգնող գաթան եւ դրա վերջնական քշիրը կաննեց 368.8 կիլոգրամ։ Շնորհավորում եմ, դուք պաշտոնապես բարեկամ հոյակապ եք։ Աշխատանքները տևել են մոտ 10 օր նախապատրաստական աշխատանքները եւ 2 օր թվել ենք մենք գաթան 24 ժամ տևողությամբ։ Մեծ թիմ է աշխատել։ 5 հոգով ենք աշխատել, բայց աջակցել է մեր ամբողջ թիմը Երեմյան Project-ի։ Զինչուզինչ տամ լովրչուն, զոմա զոմա էլ, զինմեջ կապ տամ լովրչուն, քոմա քոմա էլ, ոչ է յար ոչ համեցավ, զոմա զոմա էլ, ոչ է հանցամ կացով են, քոմա քոմա էլ, զինչուզինչ տամ լովրչուն, զոմա զոմա էլ, զինշապիկ տամ լովրչուն, քոմա քոմա էլ, ոչ է յար ոչ համեցավ, զոմա զոմա էլ, ոչ է հանցամ կացով են, քոմա քոմա, թոմա զոմա, քոմա Koma, zoma zoma, koma koma, zoma zoma, koma koma, zoma zoma, koma koma. Ադրբեջանը Բելարուսից Պոլոնես տեսակի համազարգային կրակի ռեակտիվ կայանքների նոր խմբականակ է ստացել, այս մասին տեղեկացնում է Թուրան գործակալությունը վկայակոչելով Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, դրանում սակայն նշված չէ համակարգերի քանակն ու գործարքի արժեքը։ Պոլոնեզը ադրբեջանական բանակի ամենաարդիական հրթիռային համակարգերից է, ըստ ադրբեջանական կողմի դրան կարող են հարվածներ հասցնել մինչև 300 կիլոմետր հեռավորության վրա և խոցել հակառակորդի թիրախները 80 կիլոմետր շարավղով։ Բաքվի եւ Մինսկի միջև գործարքը կնքվել է Ռուսաստանի կողմից Հայաստանին Իսկանդեր հրթիռային համակարգի մատակարարումից հետո։ Ավելի վաղ ռուսական Կոմերսանտը հղումանելով Բելարուսի պաշտպանության նախարարությանը մոտ կանգնած իր աղբյուրներին գրել էր, թե Մինսկը Բաքվին նման 10 համակարգ է վաճառելու։ Բրիտանական հատուկ ծառայությունները պարզել են Սկրիպալների թունավորման համար կասկածվող երրորդ անձի ինքնությունը։ Տելեգրաֆ պարբերականի տվյալներով խոսքը ռուսական ռազմական հետախուզության սպայի մասին է, ով Սոսբերի է մեկնել նախքան ենթադրյալ գործընկերների Մեծ Բրիտանիա ժամանելը։ Աղբյուրը սակայն երրորդ կասկածյալի անունը չի նշում, թերթգրում է, որ նա ըստ ամենայնի օգնել է կազմակերպել հարձակումը այս տարվա մարտին Սոսբերի քաղաքում ռուս նախկին հետախույզ
Սերգե Սկրիպալի եւ նրա դստեր թունավորման մեջ բրիտանական ոստիկանությունը կասկածում է Ռուսլան Բոշիրով եւ Ալեքսանդր Պետրով անուններով անձանց։ Նմանանուններով ներկայացած անձին ռուսաստանյան RT պետական հեռուստաընկերության եթերում հայտարարել են, թե որևէ առնչություն չունեն միջադեպի, ինչպես նաեւ հետախուզական ծառայությունների հետ։ Բրիտանական Bellingcat եւ ռուսական Insider կայքերը պնդում են, որ կարողացել են պարզել Ռուսլան Բոշիրովի ինքնությունը, Ստայդեմ Բոշիրովի իրական անունը, Անատոլի Չեպիգայը, նա Ռուսաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի գլխավոր հետախուզական վարչության գնդապետ է։ Նիդերլանդերում ոստիկանությունը ձերբակալել է ահաբեկչությունների շարք պլանավորելու մեջ կասկածվող 7 հոգու, նրանց մոտ հայտնաբերվել են նռնակներ, AK-47 տեսակի ավտոմատներ և ռումբ պատրաստելու համար նախատեսված նյութեր։ Խմբավորման ենթադրյալ պարագլուխը 34-ամյա իրաքցի է, ով անցյալ տարի դատապարտվել էր Իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորմանը միանալու փորձի համար։ Նիդերլանդների անվտանգության ուժերի ներկայացուցիչները հայտարարել են, որ չնայած ձերբակալությունների ահաբեկչության վտանգը երկրում պահպանվում է։ Մակեդոնիայի նախագահ Գյորգե Իվանովը կոչ է արել ընտրողներին բոյկոտել երկրի անվան փոփոխության հարցով առաջիկա հանրաքվեն, ասելով, թե իրենց պետությանը խնդրել են պատմական ինքնասպանություն գործել։ Արևմտյան երկրների բարձրաստիճան պաշտոնյաները վերջին շաբաթներին պարբերաբար այցելում են Մակեդոնիա և կոչ անում հանրաքվեին դրական պատասխանով լուծել տասնամյակներ շարունակվող վեճը հարևան Հունաստանի հետ, ինչը Մակեդոնիային կընձեռի ՆԱՏՕ-ին անդամակցելու հնարավորություն։ Սկոպիեի և Աթենքի միջև տարաձայնությունները խորացան 1991 թվականին, երբ Մակեդոնիան խաղաղ ճանապարհով անջատվեց Հարավսլավիայից, անկախություն հրճակելով Մակեդոնիայի Հանրապետություն անվան ներքո։ Հունաստանը, որը նույնանուն շրջան ունի, Մակեդոնիա անվանումը դիտարկում է որպես տարածքային ոտնձգություն, հանրաքվեի դրական արդյունքի դեպքում երկիրը կանվանափոխվի Հյուսիսային Մակեդոնիայի Հանրապետություն։ Իտալիայի նախկին վարչապետ Սիլվիո Բերլուսկոնին, ով Միլան ֆուտբոլային ակումբի նախկին սեփականատերն է, ավարտին է հասցրել իտալական ֆուտբոլի 3-րդ C դիվիզիոնի Մոնցա ակումբի ձեռքբերման շուրջ գործարքը։ Ըստ միջազգային լրատվական աղբյուրների, Լոմբարդիա շրջանի Մոնցա քաղաքի ֆուտբոլային ակումբի տնօրեն է նշանակվել Ադրիանո Գալիանին, ով նախկինում զբաղեցնում էր Միլանի փոխնախագահի պաշտոնը։ 81-ամյա Բերլուսկոնին, ով Իտալիայի վարչապետ է դարձել 3 անգամ և համարվում է աշխարհի ամենահարուստ մարդկանցից մեկը, Միլան ֆուտբոլային ակումբը ձեռք էր բերել 1986 թվականին, թիմը նրա օրոք 8 անգամ հաղթել է Իտալիայի առաջնությունում և 5 անգամ Չեմպիոնների լիգայում։ Անցյալ տարի Սիլվիո Բերլուսկոնին ակումբը վաճառել է շուրջ 860 միլիոն ամերիկյան դոլարով։ Երեկ Գերմանիա ժամանած Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի այցի պաշտոնական մասն այսօր է սկսվել։ Էրդողանին նրա գերմանացի պաշտոնակից Ֆրանկ Վալտեր Շտայնմայերը զինվորական պատիվներով երկու երկրների օրհներգերով դիմավորել է Բելվյու պալատում, որը 1994 թվականից ծառայում է որպես Գերմանիայի նախագահի նստավայր։ Նախագահական նստավայրում տեղի ունեցած ընդունելությունից հետո Էրդողանին Գերմանիայի կառավարության համալիրում ընդունել է կանցլեր Անգելա Մերկելը, ով նախորդին ասել է, որ Բեռլինը ցանկանում է ամրապնդել տնտեսական կապերը Անկարայի հետ։ Կանցլերը միաժամանակ ընդգծել է, որ Էրդողանի հետ զրույցում կարծարծի մարդու իրավունքների և կալանավորների խնդիրը։ Գերմանիայի և Թուրքիայի հարաբերությունները վատթարացել են, երբ Թուրքիայում 2016 թվականի ձախողված հեղաշրջման կապակցությամբ ձերբակալվել են տասնյակ հազարավոր մարդիկ, այդ թվում Գերմանիայի մի քանի քաղաքացի։ Անկարան պնդում է, որ հեղաշրջման գաղափարախոսը Ամերիկայում ապրող մահմեդական առաջնորդ Ֆեթուլլահ Գյուլենն է։ Թուրքերը ամերիկացիներից պահանջում են նրա արտահանձնումը, ինչը Վաշինգտոնը մերժում է իր հերթին, պահանջելով, որ Թուրքիան ազատ արձակի ամերիկացի հոգևոր սպասավոր Էնդրյու Բրանսոնին։ ԱՄՆ և Թուրքիան միմյանց նկատմամբ պատժամիջոցներ են սահմանել, ինչի հետևանքով թուրքական լիրան արժե զրկվել է և ել ավելի է խորացրել տնտեսական ճգնաժամը։
Միջդարան կարան պնդում է, որ հարյուրավոր գյուլենականներ ապաստանել են Գերմանիայում և պահանջում է նաև նրանց արտահանձնումը։ Կանցլերը և նախագահը հանդիպումից հետո գումարել են Մամլո ասուլիս, որի ընթացքում Էրդողան ապկրկնել է գյուլենականներին արտահանձնելու պահանջը։ Օրգյուտունին դե ինե յուզդերջե մենսուբու բուրալարդո բուլնյոր։ Մերկելը արձագանքել է, թե Գերմանիայում ամենայն ուշադրությամբ վերլուծում են գյուլենականների մասին Թուրքիայի պնդումները, սակայն ցանկանում են Անկարայից ստանալ առավել հիմնավորված տեղեկություններ։ Մեր հարաբերություններում The host of the Euro 2024 will be Germany. Թուրքիան տխուր է ֆուտբոլի Եվրոպայի առաջնությունը 2024 թվականին իր հարկի տակ չընդունելու կապակցությամբ։ Նախորդին UEFA-ն որոշել է մրցաշարն անցկացնելու իրավունքը տալ Գերմանիային, որն իր հայտում ընդգծել էր առաջնությունը Եվրոպայի կենտրոնում անցկացնելու հարմարավետությունը խոշոր մրցաշարեր կազմակերպելու մեծ փորձ, ինչպես նաև ֆուտբոլային հարուստ ավանդույթները։ Նշվում էր նաև, որ անհրաժեշտ ենթակառուցվածքները 10 մարզադաշտ, հյուրանոցներ, տրանսպորտային ցանց արդեն պատրաստ են մրցաշարի անցկացման երկրպագուների սպասարկման համար։ Թուրքիան մինչդեռ շեշտը դրել էր այն հանգամանքի վրա, որ UEFA-ն կարիք ունի նոր փորձառության։ Երկիրը Եվրոպայի և Ասիայի սահմանին է, երբեք նման ծավալի մրցաշար չի ընդունել, սակայն այժմ լիովին պատրաստ է դրան։ Մրցաշարը հյուրընկալելու համար պայքարող Թուրքիայի սպորտի նախարար Մեհմեդ Քասափոգլուի խոսքերով իրենց հայտը մերժելու որոշումը նախևառաջ ցավալի է UEFA-ի համար։ UEFA açısından ve Euro 2024 açısından üzücü bir durumdur. Այն փաստը, որ Թուրքիան չի ստացել մրցաշարն անցկացնելու իրավունքը, չնայած իր ուժեղ կողմերին, նախևառաջ ցավալի է UEFA-ի համար։ Թուրքիան ունի բոլոր հնարավորությունները նման միջոցառումներ անցկացնելու բարձր չափանիշներին համապատասխան։ Վստահեցրել է թուրք նախարարը, միևնույն ժամանակ հավելելով, որ Թուրքիան ոչինչ չի կորցրել, ավելին հաշվի առնելով Թուրքիայի հյուրասիրությունը, պարտվել են Եվրո 2024-ի կազմակերպիչները։ Միջդեռ UEFA-ն ենթակառուցվածքներից ու թուրքական հյուրասիրությունից բացի նաև այլ պահանջներ ունի։ Եվրոպական ֆուտբոլային կառույցի պաշտոնյաների աչքից չի վրիպել Թուրքիայի մարդու իրավունքների ոլորտում տիրող ոչ մի անշանակ իրավիճակը, ինչպես նաև անվտանգության հետ կապված խնդիրները։ UEFA-ի այս որոշումը, ինչպես նկատում է Մամուլը, նախագահ Ռեջեփ Էրդողանի համար հերթական հիասթափության առիթ կդառնա, քանի որ Թուրքիայի ֆուտբոլասեր առաջնորդը վաղուց է ձգտում ընդունել աշխարհի ամենախոշոր մարզական այդ միջոցառումը։ Ավելի վաղ Թուրքիան պարտվել էր նաև 2020 թվականի օլիմպիական խաղերը Ստամբուլում ընդունելու մրցույթում։ Ստամբուլից առաջ անցավ Ճապոնիայի մայրաքաղաք Տոկիոն։ Բացի այդ, Թուրքիային բաժին չհասավ նաև Եվրո 2016-ը, որն անցկացվեց Ֆրանսիայում։ Հերթական մրցույթում Թուրքիայի պարտությունը Գերմանիային տեղի է ունենում նախագահ Էրդողանի Գերմանիայում գտնվելու օրերին։ Վերջին 4 տարվա ընթացքում առաջին անգամ Թուրքիայի նախագահը 3 այցելել է Գերմանիա։ ՆԱՏՕ-ի կազմում երկու դաշնակիցների հարաբերությունները կտրուկ սրվել են 2016-ին Թուրքիայում տեղի ունեցած ռազմական հեղաշրջման փորձից հետո, որի հետևանքով տասնյակ հազարավոր մարդիկ, այդ թվում Գերմանիայի քաղաքացիներ, հայտնվեցին ճաղերի հետևում շատ դեպքերում առանց իրավական հիմնավորումների։